Արդեն շուրջ 200 տարուց ավել է, ինչ Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը ստանձնել է Նիկոլ Փաշինյանը, իսկ 2 տարին բավարար ժամանակի առաջ քաշած նպատակներն իրականացնելու համար։ Ինչն է փոխվել քաղաքացիների կյանքում իշխանապահությունից 2 տարի անց, ինչպես են նրան գնահատում կառավարության գործունեության արդյունավետությունը, ինչպիսին է քաղաքացիների սոցիալական վիճակը, ինչպես է համավարակը ազդել քաղաքացիների ընտանեկան բյուջեի վրա, հետևում են արդյոք վարչապետի և պարտադատան ցուցումներին, դիմակների և ձեռնոցների կրման պարտադիր պահանջին։ Իրական պատկերին ծանոթանալու համար Իրավունք TV-ն փորձեց հարցումների միջոցով պարզել հենց մեր քաղաքացիներից։ Արտակա դրության երկարացումը որքանով արդյունավետ և դիմակներ ձեռնոցներ կրելի, իդեպ դուք դիմակ ու ձեռնոց չունեք, ոնց որ ինչով է պայմանավորված, չեք վախենում վիրուսից։ Ինչից։ Վիրուսից։ Որ վիրուսից։ Կորոնավիրուսից։ Կորոնավիրուս չկա։ Բայց աշխարհը գոռում է, գոչում է, սուտ է, սա չգիտեմ, իրանց ասած, ֆեյք է, խաբեությունը, մենք ինչ-որ անհասկանալի բաներ ենք անում։ Եթե ես հիվանդ եմ, տեսնում եք, ես գնացի պոլիկլինիկա, եթե հիվանդ եմ, մի անգամից մեկուսացում, էլ չենք սպասում, կուլտուրա պետք է ունենա, մարդ պետք է ունենա կուլտուրա, դե ունեմ ես ական։ Սրանով ինչ եմ անելու ինձ, պրգեմ, չի պրգվի։ Չեք վախենում, որ կտուգանեն։ Ինչի տուգանեն, ես բռնակալ եմ, բռնավոր եմ։ Դե պարտադիր է, չէ, Նիկոլ Փաշինյանը։ Ինչ պարտադիր, ով է թույլ տալիս ինձ իմ ազատությանը խոչընդոտի։ Դե պաստորին Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանն ասաց, որ բոլորը պարտադիր պետք է։ Ինքը թող դնի իր համար, յապրիչում։ Իսկ ընդհանուր առմամբ գոհ եք ներկայիս իշխանությունների վարած քաղաքական։ Այս ես բան չեմ տեսնում ստեղ, քաղաքականությունը ո՞րն է։ Մարդը չի աշխատում, մարդը դեղ չի կարողանում գնի, ի՞նչ քաղաքականություն։ Նախկինում ավելի լավ էր։ Ո՞ր նախկինը։ 30 տարի գողությունը լավ էր, ո՞նց կարող է լավ լինի։ Նախկինը այն ժամանակ էր, որ կար կենտկոմ, կար կենտրոնական կոմիտե, և այդ մարդիկ ստանում էին, ոչ թե գող էին, ոչ թե ավազակ էին, բռնել նստացրել եք, ինչ եք, այդ դրանից ինչ եք ուզում, իր համար հանգստյան վայրա, ինչ է եղել որ։ Հեսա մի 2 տարի, 3 տարի կնա։ Նիկոլ Փաշինյանն ասում էր գողերին, ավազակներին, կոռուպցիոներներին պետք է իրենց տեղը տանենք, նստացնենք։ Դե ուրա տարան։ Է գնացել է իր համար, ես հիմա, ես ինչ իմանամ հիմա, այնի հալա ասենք թե այդքան միլիարդներ է տարել են, թե այն մեկը, թե այն մեկը, չգիտեմ էլ մյուսը որն է։ Հիմա մենք ինչ անենք ասեք, ես 75-80 դոլարի համարժեք թոշակ եմ ստանում, որ մեկը փակեմ, երեխեքը ստանը վերընգա չեն աշխատում։ Որն է լավ ասեք, Բալիկ ջան, ձեր ցավը տանեմ, ասեք։ Իմ սատկելս ավելի լավ է, քան թե ես սենց տեսնեմ։ Չէ, այդքան հուսահատ պետք չի լինել, պապի ջան, առողջ եղեք։ Շնորհակալ եմ, ինչ անեմ, առողջ եմ, ինչ է, ինչ կա, հիմա ման եմ գալիս, արդեն իմ վերջի օրերն է։ Հնենց որ եթե մարդը չի կարողանում, ես խնդրեմ գրել են, ես խնդրեմ գրել են, ես դեղեր են գրել, ես գրել եմ, ինչ արժի, ես դեղը, ես դեղը, մի հատ դեղ կարողացա վերցնեմ, մնացածը ինչ անեմ, թոշակը տալիս են երեխեքին ուտելու, մի հատ էլ փոքր ունենք, այդ դրա մի կերպ կարողանում եմ պահել, ոնց կարող եմ ես սրանից գոհ լինել։ Ես ինձ համար աշխատում էի, աշխատավարձս ունեի, ապրում էինք, ջահել, ջիվան տղաներ էինք, հիմա ինչ են, ինչ անեմ ես ասեմ, այ ես է բարդությունը, ու ինչին գոհ լինեմ, լավ, չեմ կարում հասկանալ, 2 կոպեկ հոսանքն էր, 2 կոպեկ, տրանսպորտը 3 կոպեկ, 4 կոպեկ, 5 կոպեկներ էր, իսկ հիմա սաղ միլիոնատեր ենք, 36,000 դրամ, 36,000 դրամ եմ ստանում, 36,000 դրամանոց տղա եմ, բայց մեջը փուչ, հազիվ կարողանում են մի 2 կոպեկ հայթայթեն, այդ երեխին պահեն,
10 տարեկան է, բայց նրան չփայնում, բայց ինձ փայեն։ Նիկոլ Փաշինյանն ասում էր, բոլորս վարչապետ ենք, բոլորի հետ ես հավասար եմ։ Հավասար եմ։ Իր աշխատավարձը ինչ կանա, իմը ինչ կանա, արի լտենանք։ Ես իր հետ ոնց հավասար լինեմ։ Առաջինը ես եմ իրան ստեղծել, ես ինչ որ դուք տեսնում եք, ասա մեր սերունդն է ստեղծել, ես 1947 թվականի ծնունդ եմ։ Երևանի քաղաքացի, բնիկ Երևանի քաղաքացի, մերոնք եկել են 22 թվականից, Ղարսեցի, այն փախստականներից մեկն էլ մենք ենք, դե արեք ժողովուրդ ջան, մարդավարի ապրենք, շնացնենք, ինչ արեցիք, հա ես որ սարկել է, սենց ես ինչ է, ես իմը ստացել եմ անվճար, ոչ մեկը անվճար ոչ մի բան չի ստանում, անվճար ես չեմ տվել, բայց ժամանակի ընթացքում մուծումները կատարել եմ, եւ դա դարել է արդեն այդ պետության վրա, ոնց որ ասում է ռուսը, դլիննեմ ռուբլով, я закрыл это все, то что я получил. Այսպես պետք է ապրել, ոչ թե սարկել ենք 1000 դոլար, դոլար ենք արդեն խաղացնում, ի՞նչ դոլար, իր միլիոնատեր ենք, սակ միլիոնատերով ի՞նչ կլինի, արեք դոլարի մոռանանք այդ համեմատությունները, որովհետև մեր պետությունն ա սա, մեր պետության մեջ մենք պետք է կարողանանք մեր փողով ապրենք, ասում է նրա գնողականությունը ցածր է, ինչի՞ է ցածր, բարձրացրի, ինչի՞ Վրաստանին է բարձր, հա, որ նա 2-3 բանա, լարի է նրանց դոլարի արժեքը։ Արտակարգության երկարաձգումը ինչքանով էր արդյունավետ և դիմակների ձեռնոցների համար լրացուցիչ ֆինանսական միջոցներ, միջոցների անհրաժեշտություն կա այս պայդրությամբ։ Չունեմ դες բանը կարիքների, ունեմ դինվակյալ ձեռնոցները ունենում եմ։ Թե մարդիկ պահում են, հա, բայց այնտեղ շատերը չէլ են որ պահում են, ուղղակի են որ շատը ձևական է լինում հիմա։ Դուք երիտասարդ եք, ներկայիս իշխանությունների վարած քաղաքականությունից գոհ եք։ Չեմ հետաքրքրում դեն շատ քաղաքականությունով ճիշտ։ Պապի ջան, հավատում եք կորոնավիրուսին, առհասարակ ձեզ պետք էր արտակարգության երկարաձգումը, թե ոչ։ Ինչ ասեմ, աղջիկ ջան, ես նույնն էլ տարել ենք այն հաշմեկ, այն մեկեր ինչեր, խոզի գրիպ, հավի գրիպ, ես էլ այտենց մի հատ մի քիչ կոպիտ ասեմ, ես էլ մի հատ այտենց հիմարություն ա գցել են ժողովրդի մեջ, համ ժողովուրդն են տանջվում, համ պետություններն են կործանվում, ես հաշվանդամների համար բաբշե չեմ հասկանում, ինչա, եթե որեկան ես 3 անգամ դիմակ պետի փոխեմ, տված թոշակը կբավարարի ուտելուն ու դրան։ Նիկոլ Փաշինյանից գոհ է։ Տղա է, էլ ինչ ասեմ, մենք ումից ենք գոհ եղել, Դեմիրճյանից գոչ էինք, Քոչինյանից դետ գոչ էինք, Ստալինից գոչ էինք։ Իրականացրել է իր խոստումները, որոնք տվել է։ Բոլոր մարդիկ, որ կարանան իրանց ինչ որ խոստացել են անեն, շատ լավ կլինի, բայց բաներ կա խանգարում են իրան, բաներ կա, ինչ ասեմ, դժվար է, դժվար է, տարբեր են մարդիկ էլի։ Արտակարգության երկարաձգումը որքանով էր արդյունավետ, հաշվի առնելով որ կորոնավիրուսի վարակման մասնագետները որոշեն, հա, մենք ինչ սովորական ժողովուրդ, դեռ որ արեցին, ինչ փոխվեց, ոչ մի բան չփոխվեց, ավելի վատացավ, իմաստը ո՞րն է։ Իսկ գոհ եք իշխանությունների։ Բան չասի։ Իսկ արտակարգության երկարաձգմանը կողմ եք, ինչքանով արդյունավետ։ Կարծում եմ անիմաստ է, մարդիկ դուրս են գալիս աշխատանքի, ապրում են ոնց ապրել են, ի՞նչ արտակարգ իրավիճակ, թողեք հանգիստ ապրենք։ Իսկ իշխանություններից առհասարակ, բացի կորոնավիրուսից,
Ընդհանուր առմամբ Նիկոլ Փաշինյանից գոհ եք։ Այո, գոհ եմ։ Միանշանակ այո։ Հաստատ նախկիններից ավելի լավ է։ Գոհ եք արտակարգ դրության երկարաձգումից, որքանով էր արդյունավետ։ Կարծում եմ, որ արդյունավետ չէր, եւ չէր կարող լինել, որովհետեւ արդեն սկզբից պետք է արվել էս ամեն ինչը։ Հիմա արդեն ինձ թվում է այս ամեն ինչը, որ աշխատում է, բացվել է բոլոր տեղերը, այս դիմակը հանդես է հիշացնում ուղղակի։ Ոչ մի օգուտ չի կարատա այս դիմակ կրելը և տուգանվելը, չգիտեմ։ Ես կարծում եմ, որ հիմա լրիվ ավելորդ էր, պետք է թողեին, մարդիկ արդեն իրանք իրանց գիտակցությամբ պահեին իրանց չափը, ով էլ չէր կարա պահեր, աստված իրա հետ, որովհետև էս վիրուսը ինձ թվում է շատ երկար է լինելու, իսկ սենց ոչ մեկ չի կարա ասի, թե ինչքան կդիմանա ժողովուրդը։ Դուք դիմակ չեք կրում, այսինքն դրանով եք պայմ… Ես դիմակ ունեմ, կրում եմ ընդամենը չտուգանվելու համար, բայց կարծում եմ, որ դա ավելի վատ է, որովհետև հեսա դեմն էլ այս շոկ օրեր են սպասվում, ահագին մարդիկ դրանից շատ ուժեղ նեղվելու են, իսկ կարծիքով բոլորը կնեղվեն, շնչահեղձ ենք լինելու ուղղակի։ Ունեմ, դիմակել ունեմ, ձեռնոցել ունեմ, բայց ի վիճակի չեմ ես, ես վիճակով դնեմ։ Դուք տաքսու վարորդ եք, ոնց հասկացա։ Այո։ Իսկ հասցրել եք ուղղանվել։ Դեռ չեմ հասցրել ուղղանվել, հուսով եմ չեմ էլ հասցնի, որովհետև աշխատում եմ ուշադիր լինեմ էլ ուղղանողների հետ հանդիպման ժամանակ։ Հաճախակի են ոստիկանները մեքենան կանգնացնում։ Ինձ մի անգամ զգուշացրել են, ընթացքից մոտեցել են, ասել են դիմակը դրեք, ու էտ ա եղել, մի անգամ ա եղել։ Նախ արտակարգ դրության երկարաձգումը որքանով էր արդյունավետ, դիմակներ ձեռնոցներ կրելու արդյունավետությունը համավարակի դեմ պայքարի համար։ Ոչ մի արդյունավետություն չկար, ուղղակի 3 ամիս ա, անընդհատ ասում են այս ապահովիչները եւ այլն կրեք ձեռնոցներ եւ այլն, բայց ոչ մեկ չասեց, որ հարգելի ժողովուրդ, ոտերը տակ պահեք, գլխարկ դրեք, ոտերը տակ, չեք հիվանդանա։ Այս բորբոքային պրոցեսները միշտ ինձ ոտքերի մրսելուց, որ հայրս օրեն չէ, գլխարկ չեն դնում։ Ինչի՞ չես դնում, եթե ցուրտա գլխարկ դիր, արևա գլխարկ դիր։ Այսինքն ընկել են կոնկրետ խորհուրդներ տալու փոխարեն, ինչ-որ անընդհատ նամորդնիկը հագի, չգիտեմ, ստոյկա տված քայլի։ Ընդհանուր առմամբ պետք է լավ կազմակերպված, ասենք թե իրանց հիվանդանոցները, եթե վիրուսը կա իրականում, դեպքում ծանր դեպքերում, սկորին տանել, սկսեն բժշկություն անել, եթե ունեն դրա պատվաստը, հա։ Բայց պետք է միշտ խորհուրդ տային, որ տակ պահեք, աղջիկներ ջան, տղաներ ջան, այդ չինական բարակ ռեզինից կոշիկ, որ հագնում է սառը պոլին, հենց դա էլ տալիս է թոքերի բորբոքում։ Հա, հիշում եք մի տարի ուրեկի, որ էպիդեմիայի շոկին վիրուսը թողա, չէ՞։ Դե դա էլ էր վիրուս, չէ, ավելի շատ զոհ գնաց, հետո են H1, H5, H12 բան։ Բայց որպես 60 տարեկան մարդ, մի բան գիտենք փոքրուց, պետք է տակ պահել հոտերը, թե չես մնացած ավելորդ բան է։ 3 ամիս մարդիկ անգործ, անփող, ուղղակի անուններ չտան, պետք է այս նախորդ, ես դեռ Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ, այ բոլորին հավաքեն, Թալինի սարերում լագեր խփեն, մի հատ կրպակ դնեն ու 60,000 դրամ աշխատավարձ տան նույն գներով։ Տեսնենք այդ 4 հոգանոց ընտանիքով ոնց պետք է ապրի։ Ես բողոքական չեմ, բայց պետք է բալանսը լինի, չէ՞։ Պետք է մի հատ հաշվես այդ ընտանիքին ինչքան փողա, եթե 18,000 բաշխեցի, ոնց որ թե Աբդուլ Համիդը այդ փողերը թողել էր, բաշխում ենք, ոնե ասա տվեցինք բյուջեից, ձեր փողերից կուտակած բաշխելցինք, Լևոն ասում էր պարտկարեք ապրեք, Քոչարյան եկավ, ասում է փողի վրա նստած եք, փող չեք կարում աշխատեք, է թողում եք, որ աշխատեք, էս էջնել եկավ սիրուն հավեսով իրա ձևերով, բայց ոչ մեկ ժողովրդի դարդի մասին չի մտածում, ոչ մեկ, թե ինքն ապրեց այդ երեխան, ինչ կերավ ուսանողական վարձը, ոնց տվեց բանակի տուլիկը, ոնց ուղարկեց, ես բանակ եմ անցկացրել, ամիսը 150,000 մենակ
Այդ երեխեքին պետք է ուղարկես։ Բայց Նիկոլ Փաշինյանն ասում էր, բոլորը վարչապետներ եք, բոլորիդ հետ հավասար պետք է ապրեն, ոնց ես ունենց էլ դուք մեր մեջ։ Իր աշխարհում էլ կա, չի ասում, թակավորը երեք կնձոր կցես, մեկը քեզ, մեկը քեզ, մեկն էլ ինձ։ Է լավ է, երբ որ քեզ սպասարկում են, ընտանիքը ապահովագրված է, ես դեմ չեմ, թակավորը պիտի լավ ապրի, միանշանակ, հետից թող Լևոնն էլ լավ ապրի, Տրթադն է լավ ապրի, Սերժն է լավ ապրի, Քոչարյանն է լավ ապրի, Նիկոլն է պիտի լավ ապրի, միանշանակ համաձայն, բայց պիտի ժողովուրդն էլ ապրի, 60% պիտի միջին 70-ը խավ լինի, եթե չէ 18,000 բաշկեցիք, դե գնա ապրի, 18,000 ինչ է ինչ էլ պրասպեկտ, նա սոխում է մատ շարակը վերջանի, բայց այդ երեխոս ինչ տանը, դու ինչ տանես երեխայի, պետ չի դինգի դեմագոգիայով զբաղվել, պետ չի ասենք թե, հա, նրանք էլ են վատը, նախորդնել, բայց դու լավը եղի, իսկ լավը նելով, մենակ ես ձեզ սիրում եմ, ես ձեզ համբերում եմ, ես ձեզ նոր հպարտանում, չէ, դու պետի հորպես ենես, հոհեր պետի լնես, ընտանիքի հերը ես եմ, չէ իմ ընտանիքի, դու էլ մեր հերն ես, ամբողջ ժողովրդի, մինչև քո երեխան հաց չուտի, դու իրավունք չունես հաց ուտելու, է խոսանք, այնքան խոսանք, այսինքն դուք ձեզ խաբված որպես քաղաքացի զգում եք, 2000 տարի Տիգրան Մեծին, որ այդքան շատ եք գովում, այ կարդացեք Տիգրան Մեծին հռոմը, կարդացեք Փաստոս Վյուզան, կարդացեք Մոսես Խորենացի, կարդացեք Եղիշե, Ալիշան, Ստեփան Սյունեցի, Կիրակոս Գան, մենք 2000 տարի է խաբնված ենք, հռոմը մեզ անդադ խաբում է, իտալները, հռոմը, Վյուզանցյան, 200 տարի ռուս եղբայրը, ինչքան է սիրեն, չսիրեն, 17-ադ ռուս-թուրքական պատերազմը կրել, 7-ադ ռուս-սպասկական պատերազմը կրել, Նապոլեոնին կրել է, Հիտլերին կրել է, սա այն փրկել է, սոցիալիզմ է, սա աշխատում են, սա ապրում են, սա աշխատում են, սա ենթանիք են, սա 4-5-ադ երեխային ունենում, սա 12 օր աշխատած են, սա ծովին Հայաստանում են, ճիշտ է, հիմա այս ուժերը մեր 2000 տարի որ այդ պրոպոգով կեսարացի որ կարդակ, արշավանքների ժամանակ ով գալիս էր Հայաստան զարմանում էր մեր բարեկամները։ Մեզ թալանում էին, ասում էին դուք եք մեղավորը Պարսիկին չախտեցինք։ Պարսիկն էլ ասում էր դուք եք մեղավորը Հռոմացին չախտեցինք, չէ՞։ Ռուսը փրկեց, զավոդները կառուցեց, աշխատավարձ, ինչ եք դեմ։ Հիմա այդ մարդը նրա հետ մոտիկ ճիշտ արե, այդ էլ խոսանք։ Դուք ստրայդ եք մոտիկ, սխալ եք անում, որտեղ ոչ մեկը պատմություն չեք կարդացել։ Դուք գիտեք թե Եվրոպան, Եվրոպայի մի հատ զենք կա մեր սարերը, Եվրոպայի մի հատ տանկ կա ինքնաթիր, զինվոր կա, Եվրոպան առաջ մեզ հերով ու սերով էր չոքացնում, հիմա վարկով, համաշխարհային բանկ, սաղազգը վարկի տակ, ներքին վարկ, համաշխարհային ամերիկյան բանկ, հա, սաղ կուրկուրի պես աշխատում ենք, տանում ենք, ես 6-ադ բանկի տեղ, 7-ադ էր, 9-ադ էր, առաջ 6-ադ, սաղազգը մտեք գյուղեր, մտեք քաղաքում խոսացեք ձեր պես հետ կեք, սա վարկի տակ, սա չգիտեն ոնց հացուտեն, ոնց ուսումի տան, ոնց վարսմուծ են, հիմի լավն է Եվրոպան, Ամերիկան, թե վատն է, է ռուսի պես երկիր հզոր, ինչ խելք ունեցեք, մոտիկություն արեք, է, կերեք, խմեք, օգտվեք, աղջիկեքի տոկտուր, ծովերի տոկտուր, լեսի տոկտուր, ամեն ինչ տոկտուր ունեք, շատ շնորհակալ ենք ձեզ, շնորհակալություն, դե գնացեք Եվրոպա, ովա ձեր ձերը բռնեք, դիմակների ձեռնոցների վրա որքան գումար եք հավելյալ ծախսում եւ առհասարակ արտակարգ դրության երկարացմանը կողմ եք թե ոչ։ Այ ահա որ վատամ լարված եմ, ով երեխա չունի չի հասկանա, իսկ ով երեխա ունի դա կհասկանա, երեխաները առանց այդ ինչքան խիստ եք մեծացնում, մեր կապը չեն կարողանում պահել, իսկ եթե բաց թողենք, նրանք չեն մտածում, նրանք միայն երկրպանի մասին են մտածում, ափսոս, ափսոս, նրանց ովքեր նոր երեխաներ պիտի ունենան, նաև մենք էլ կունենանք ծերունդը փոխումը։ Նիկոլ Փաշինյանին հավատում եք ո՞ր։ Ընդհանրապես չեմ հավատացել, հենց առաջորդից։ Ինչու՞։ Գիտեք ինչ, մի հատ լավ խոսում եմ, բան կա, Թումանյանը, մկների ժողովը գիտեք, ասում եմ զանգ կախեմ, թե ճառ ասեմ, զանգ բոլոր ճառասողները, զանգ կախող չկա, ուզը դել եմ, որ ես խեղճուկ էր, ժողովուրդը պիտի զանգը կախի, բայց ինչով,
գնացել Ամերիկայի ժողովրդին է օգնում, Ռուսաստանին է օգնում, գնացել եմ փող աշխատելու, բայց տեղի սոված ժողովրդով է օգնելու, ես ինքսել եմ սոված, թոշակառու եմ, չէ՞։ Երեխաներով ընտանիքներ կան, կոպեկներ ա տայս, գնման դեղ ցուցադրումա, որ ինքը լավ մարդ ա և օգնում ա, դեն չի օգնություն, օգնությունը ցուցադրելով չեն օգնում, նենց են օգնում, որ կողքինը չմանա։ Այս երկու տարիների ընթացքում, տատի ջան, ձեր կյանքում ինչ-որ բան փոխվել է։ Ես ընդհանրապես նա չեմ ընդունել, անգամ հեռուստացույցով որ ցույց են տալիս, փոխում եմ ալիքը, ես իրան չեմ ընդունել, մեր իմ սերունդը գիտեք շատ բաների միջով անցան, Դեմիր ջան, նանց հետո Դեմոնտեր Պետրոս ջան, Քոչարյան, Սեր, շատ բաների միջով անցան, շատ մարդկանց հավատացին, արդեն հավատացին, սա վերջինն էր։ Ես ինչ խոսկա, ինչ չեք ուզում ուրիշի բերեք, յա, դեզ խոսկա լինում, ընտրվել ես, քեզ ճաղում էիր, դե աշխատի, մենակ խոսալով չի, այդ լավ հիշեք մկների ժողովը, շատ լավ բան ա, ճառասենք թե զանկախ են, սանք ճառասողներ են, ու դուք ինձանից հետո կբաժանվեք, ավելի լավ կմտածեք մկների ժողովի մասին, ու կզգաք, որ ինչքան եմ ճիշտ ասում, ես ոչ չեմ ընդունում սրանց։ Ես ասեմ սենց, ես ոչ միայն կողմ եմ արտակարգ դրությանը, ես կողմ եմ փակել մարդկանց տանը այնքան ժամանակ, մինչև այս հարցը վերջնականապես լուծվի։ Ուշացածի արդեն այդ քայլը։ Ոչ, իհարկե, ցանկացած պահի կարող է սահմանափակել ու այդ սահմանափակումներով խնդիրը փակել։ Ընդամենը պետությունը մի քիչ ավելի շատ պետք է ֆինանս ներգրավի այդ հարցին, մարդկանց տանը նստել ամբողջությամբ ֆինանսավորի և տա բիզնեսին հնարավորություն, որ այդ ընթացքում գոյատևեն։ Այսօր պետությունը բիզնեսի և առհասարակ քաղաքացու կողքին է ըստ ձեզ։ Իմ կարծիքով հա, բայց մենք ցանկանում ենք ավելի կտրուկ, ավելի լուրջ գործողություններ, միշտ տենց է, եթե համեմատենք այլ երկրների հետ կամ համեմատենք ինչ եղել է մինչև այսօր, անհամեմատելի է, բայց մենք ցանկանում ենք ավելի շատ, ավելի լուրջ օգնություն ու ավելի խիստ քայլեր։ Բարև ձեզ, ինչու՞ չեք ենթարկվում վարչապետի պարտադիր պահանջին դիմակ և ձեռնոց կրելու։ Որսը պեչի, պարտադիր։ Այ մենակ ինձի չի նկարեք։ Բայց ինչի՞ չենք ենթարկվում վարչապետի պահանջին։ Ես ենթարկվում եմ քույրի։ Բայց դառնա դիմակի է։ Դա մոռացել են։ Բա ոստիկանները ի՞նչ են անում, զգուշացրել են։ Պարտականությունն են կատարում։ Ուզում ենք հարցնել, չի ենթարկվել, օրինակ, ենթարկվելի պահանջին։ Ի՞նչ եք անում։ Վարչական դիմակ է ենթարկվել։ Որտեղ անում։ Ո՞նց, երբ եք ենթարկելու։ Սպասում ենք, որ համապատասխան ավտոմեքենան մեկ։ Մեքենան գա, որ արձանագրությունը իրականացնենք, էլի։ Ինչքան տուգանքի է ենթարկվելու, որքան է լինելու տուգանքի չափ։ Շատ են էսպիսի անկարգապահ քաղաքացիներ այսօր։ Այդքան էլ ոչ։ Իսկ արտակարգ դրության երկարաձգմանը կողմ է, ինչքանով արդյունավետ։ Բարձի փող այո, որովհետև վիճակը շատ բարձ է։ Իսկ արտակարգության պայմանների երկարացմանը կողմ եք թե ոչ։ Դեմ եմ։ Մայտով միտք չունի, կարիք չկա։ Նույնն է, թե արտակարգ իրավիճակի ժամանակ, թե առանց արտակարգ իրավիճակի։ Այսինքն չեք հավատում վիրուսի իրականությանը։ Վիրուսը կա, բայց արտակարգ իրավիճակ սենց ասած չկա։ Իսկ ներկայիս իշխանություններից առհասարակ գոհ եք, դժգոհ եք, երկու տարի առաջ մի շարք խոստումներ էին տրվում, այդ խոստումներից իրականություն դարձածներ կան։ Ոչ մի հատ իրականություն դարձած խոստում չկա, բացի իրանց պարգևավճարներից, իրանց շրջապատից։ Բայց վարչապետը ասում էր, բոլորդ վարչապետ եք, բոլորդ հավասար եք։ Չէ, վարչապետի մտքին միայն նախկիններն են, հոգնել ենք արդեն նախկիններից, անձնագրի մեջ գրածը Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ոչ թե նախկիններ, ներկաներ, ապագաներ։ Այսինքն այդ սևեի սպիտակների բաժանումը շարունակվում է։ Ես իմ մաշկի վրա եմ ազգացի, ներկապային սև եմ իրանց կարծիքով։